Հայաստան, Երևան հանրային հեռուստաընկերություն, բար երեկո, մենք ազատ գոտում ենք երկուշաբթի թուրքած, ճիշտ այս ժամին միացեք առաջինին, մենք ներկայացնում ենք իրական պատմություններ և իրական հերոսներ ու հետաքրքիր թեմաներ։ Իսկ այսօր մենք խոսելու ենք գեղեցկության մրցույթների մասին, գեղեցիկի մասին։ Գեղեցկության մրցույթներն առաջին անգամ անցկացվեց 1996 թվականին, մեր գեղեցկուհիները մասնակցեցին մի շարք միջազգային մրցույթների և ունեցանք զգալի հաղթանակներ։ Մի խոսքով, այսօր մեզ մոտ տաղավարում գեղեցիկը շատ ավելին է լինելու։ Գեղեցկության մրցույթներ, ով և ինչ երաշխիքով է կազմակերպում, որտեղից է իհատ եկել միս Մալացիա, միս լողապ մրցույթները, գեղեցկության մրցույթների մասին բոլոր առեղծվածներն ու պատասխանները, և ի վերջո տաղավարում է միս Տատիկ տիտղոսին արժանացած Տատիկը, վիցե միսն ու հայկական գեղեցկուհիները։ Եվ այսպես առաջին ուզում եմ տաղավար հրավիրել 1998-2001 և 2003 թվականների Միս Հայաստան տիտղոսին արժանացած Գոհար Արությունյանին, Իրինա և Լուսինե Թովմասյաններին, ինչպես նաև նրանց հետ փոքրիկ Մեգին։ Բարի երեկո գեղեցկուհիներ, ուրախ ենք ձեզ տեսնել Ազով գոտու տաղավարում, անկախ մեզանից և անկախ մեր կամքից գեղեցկացավ մեր տաղավարը, և ինչ տվեց ձեզ գեղեցկության մրցույթը։ Ճիշտ ասած, ես չգիտեմ ինչ կլիներ, եթե ես չմասնակցեի մրցույթին, բայց ամեն ինչ տվեց, ուսում, փորձ, ճանապարհորդություններ, ընկերներ և հաղթանակներ, որը ինձ համար շատ կարևոր է, յուրաքանչյուր մարդու համար կարևոր է, որպեսզի ինչ-որ բնագավառում ունենա հաղթանակ։ Շնորհակալություն, Լուսինե։ Կհամաձայնեմ Գոհարիկի հետ, և ամենակարևորը աղջկա համար վստահություն, մեծ փորձ, ընկերներ, բայց ինձ թվում է ամենակարևորը դա վստահությունն է աղջկա համար։ Շնորհակալություն, ինչպես նաև գեղեցկության մրցույթը հաղթելուց հետո հեռուստատեսությունում ձեր պահանջարկը բավական մեծացավ, մեծ պրոյեկտներ վստահեցին, նաև հեռուստատեսությունում մուտքը։ Նաև հեռուստատեսությունում մուտքը, իհարկե, դրանից սկսվեց իհարկե շատ բաներ։ Իրինա։ Ես ասեմ, որ սա մեծ հպարտություն էր, նաև պատասխանատվություն էր ինչ-որ չափով, պատասխանատվության զգացում էր, հաճելի հիշողություններ ու էլի շատ այլ զգացումներ, որոնք այս տարիների ընթացքում եղել են ինձ հետ։ Դուք հիմա ինչ ոլորտում եք աշխատում, գիտեմ, որ էլի գեղեցիկի հետ ամեն ինչ չկապ ունի, ամեն ինչ մի ասոցացվում գեղեցիկի հետ, բայց այսօր ինչով եք զբաղվում։ Դե ես հիմա աշխատում եմ մի մեծ ընկերությունում, որպես շուկայագետ, գովազդի, մարկետինգի դեպարտամենտի։ Ես ավարտել եմ միջազգային հարաբերությունները Սլավոնական համալսարանի, բայց այսօր աշխատում եմ որպես մամլոքարտուղար հանրային հեռուստաընկերության խորհրդի մամլոքարտուղար և նաև իմ փոքրիկ բիզնեսը ունեմ, հա, որը կոչվում է Նոր Ռադիո և Նյու Մեգ։ Լուսինե Թովմասյան, Բուհար։ Ուզում եմ երեխա ստեղծելու գործարան բացել, ուզում երրորդ երեխային ունենար։ Մանկի գրուպ, հա։ Մանկի գրուպ, այո։ Նիս թվում է ամենանվիրական գործը դա է, ես տրվել եմ ընտանիքին, իմ կյանքի այդ էտապն է, հիմա և նոր հաղորդաշարի վրա եմ աշխատում։ Շատ լավ, հիմա վերջին տարիներին կարծոյին ինվորմացյան ճիշտ է, գեղեցկության մրցույթներ չեն անցկացվում, այսինքն անցկացվում են, բայց միս երեխաների հետ կապված, մեծերի հետ կապված, ինչու գեղեցկության մրցույթներ չի կազմակերպում, ձեր շրջանում շատ են գեղեցիկները։ Գիտեք, շատ զարմանալի է, բայց իմ Միս Հայաստանի, Իրինայի Միս Հայաստանի ժամանակ շատ հիշում եմ, 36 հոգի էին մասնակցում, արդեն 2 տարի անց մասնակիցները դարան ընդամենը 18, իսկ այսօր արդեն Միս Հայաստան նույնիսկ չեն անցկացնում երկար տարիներ, թե ինչու չեն անցկացնում այդ գեղեցկության մրցույթը, արդեն կհարցնենք կազմակերպիչներին, որովհետև շատ ցավալի փաստ է, որ այսօր չեն անցկացնում, որտեղ գեղեցիկ աղջիկները շատ են։ Բացի Իրանից արտերկրում ներկայացնելու անհրաժեշտություն կա։ Այո։
Ինձ թվում է 2000 թվականին ինչ որ սխալ տեղի ունեցավ, քանի որ ես կպաշտպանեմ իմ ժամանակվա, միշտ ասեմ, որ Միս Հայաստան մրցույթների կնքահորը Արա Երնջակյանին, որը շատ բարձր մակարդակով էր կազմակերպում, եւ արդեն 1998 թվականին իմ ժամանակ մրցանակային ֆոնդը կազմում էր $8000 այն ժամանակներով, իսկ հիմա չունենք ոչինչ, ոչ մրցանակային ֆոնդ, ոչ գեղեցկուհիներ, բայց կան աղջիկներ, որոնք կարող են մասնակցել, որոնք գեղեցկու են, բայց տանը նրանց տիտղոսը բարձր է Բաքում, բոլորը հիանում են նրանցով, բայց ոչ բեմահարթակում, եւ այդ տիտղոսը իրենց վրա լինում է։ Գեղեցկուհի լինելը նաեւ բամբասանքների առիթ է տալիս, սկսեն դառնալ Միս Հայաստան եւ Լուսինե իդեմս ձեզ վիցե միս, պատկերացնենք, բոլորը խոսում են բամբասում, այսինչ է կատարում, այսինքն ձեր կյանքում այդ բամբասանքների տարափը գեղեցկության մասից հետ զուգահեռ տանում է։ Լավը համենայն դեպս ավելի շատ է, քան վատը։ Եվ այդ բամբասանքները եղել են, քանի որ նույն ընտանիքից եւ ես եւ քույրս եւ դրանից հետո քրոջս աղջիկներ, այդ պատճառով արդեն շատ հանգիստ ենք դրան նայում, եւ նորից կկրկնեմ քույրիկիս խոսքերը, որ լավը ավելի շատ է, քան վատը։ Գոհար։ Ես ճիշտն ասած շատ հաճախ լինում է, որ ինձ հանդիպելով որոշում են, որ կարող են բամբասել այլ գեղեցկուհիներից, ու ինչ որ հանդիպում են մի տարինակ, մի դեպք, մի ասենք Իրինան հեչել գեղեցիկ չէ։ Ինչ որ բա, ու ես այնքան եմ միշտ պաշտպանում, որ զարմանում են, ո՞նց, ինչ, ասենց ուզում եք կոմպլիմենտ, ասում գիտեք, եթե ուզում եք ինձ կոմպլիմենտ անեք, արեք, խնդրեմ, բայց մեր բոլոր գեղեցկուհիները այդ մարդկային տեսակը բնականաբար մյուսի մոտ էլ ձեզանից է խոսում, չէ՞, հիմնական։ Այո, իհարկե, ես ասեմ, մյուս գեղեցկուհիները բոլորը յուրովի է գեղեցիկ, եւ բարձրացրել է մեր դրոշը, ամեն դեպքում պետք է սիրեք, հարգեք եւ չմոռանաք երբեք։ Շնորհակալություն։ Եթե հիմա իրավիճում են տաղավար հրավիրել Միս 7 մայրցամաք գեղեցկության եւ նորաձևության միջազգային մրցույթի հեղինակ եւ հիմնադիր Միս եւ Միստր մանկական բարեգործական մրցույթի փառատոնի հեղինակ եւ հիմնադիր Աշոտ Խաչատրյանին։ Բարի երեկո, ուրախ եմ ձեզ տեսնել Ազատ գոտու տաղավարում։ Այ հետաքրքիր է, այդքան ես նշեցի Միս 7 մայրցամաք գեղեցկության նորաձևության միջազգային մրցույթ, Միս եւ Միստր մանկական բարեգործական մրցույթ փառատոններ։ Ինչ հաճախականությամբ են անցկացվում այս մրցույթները։ Ես կուզեի ավելացնել եւ համաշխարհային գեղեցկության եւ նորաձևության լիգա, քանի որ մեր կազմակերպությունը բավականին երկար տարիներ, դուք նշեցիք, երկար տարիներ Հայաստանում չի անցկացվում գեղեցկության մրցույթներ մեծահասակներին, ասեմ, որ մենք անցկացնում ենք գեղեցկության Հայաստանի արքայադուստեր, եւ մեր գեղեցկուհիները մասնակցել են աշխարհի գեղեցկուհի արքայադուստեր, որը տեղի ունեցել Չեխիայում 2006, 7, 8, 9, 10, 11 թվականներին։ Ներկայացնում ենք մոտ 100 միջազգային մրցույթ փառատոներում top model աշխարհ, miss model աշխարհ, best model աշխարհ, miss tourism աշխարհ։ Ներողություն, որ ընդհատում եմ, բայց կարիք կա, երբ ասինքն չկա Miss Հայաստան կոնկրետ այն գլխավոր մրցույթը, դրա փոխարեն իր miss մայրցամաք, miss աշակերտուհի, model, լոգապ եւ նման բաներ։ Ես ասեմ, որ դրանք տարբեր կազմակերպություններ են, ոչ մեկ իրավունքի տվել Միս Հայաստանի, որ անցկացնի Միս մոդել աշխարհ, դա իր լիցենզիաներ են, Միս մոդել Միս Հայաստանը կոնկրետ անցկացնում Միս Հայաստան։ Ոչ մեկ չի արգելում, որ Միս Հայաստան անցկացնի համահայկական գեղեցկության մրցույթներ։ Կոնկրետ մենք խոսում ենք մեր մասին, ես ներկայացնում եմ բացի Հայաստանը, Ուկրաինան, Ռուսաստանը, Բելարուսը, իսկ գեղեցկության մրցույթ փառատոնները դրանք բոլորը սեփականություն են, ասեմ, որ մեր հասարակությունը իմանա, սկսած Միս Աշխարհից, Ջուլիա Մոլի, Միս Տեզերկ, Դոնալդ Տրամփ, Միս Գլոբ Աշխարհ, Best Model, դրանք բոլորը սեփականություն են, եւ հիմնականում անցկացվում պետության ղեկավարների մակարդակով։ Ձեր տարիներն էլ են այդքան շատ գեղեցկության մրցույթները լողապ գեղեցկուհի ինչ չի։ Կարող եմ ասել, որ ոչ։ Հիմա ավելի շատացել եմ, բայց ամենագլխավորը հենց Միս Հայաստանը, որը մասնակցելու է, իրավունք ունի մասնակցելու Միս Եվրոպա, Միս Աշխարհ, Միս Տիեզերկ, դա չի անցկացվում։ Ես մասնակցել եմ այլ մրցույթների միջև Միս Հայաստան դառնալը։ Այսինքն պարտադիր չի, որ դու տիտղոսակիր լինես, որպեսզի այդ երկրորդական ոչ շատ ուժ ունեցող մրցույթների մասնակցել։ Հա, եղել են, բայց այդքան շատ չէին, ոնց որ հիմա այս։ Այդքան շատ չենք մասնակցել, ոչ։ Հասկանալի է, ես գիտեմ, այստեղ տաղավարում են նաև ձեր սաները, ովքեր տարիքային տարբեր խմբերի ներկայացուցիչներ են, եւ կխնդրենք փոքրիկ ցուցադրություն նրանց հետ կապված, որից հետո արդեն կշարունակենք զրույցը։ Գեղեցկուհիներ, տաղավար։
հրաֆար ենք միտ եւ միտր գեղեցկուհիներին։ Ես այսպեսի մի հարց եմ ուզում ուղղել։ Այ հետաքրքիր է, երբ երեխաներն են մասնակցում, ի՞նչ է կարծում։ Իհարկե ծնողը ծնողի համար երեխան ամենագեղեցիկն է, ամենաշքեղը, իսկ երբ երեխային սխալ են հագցնում կամ նման գեղեցկության մրցույթներ, այդ խնդիրը կա այսօր մեզ մոտ դրված։ Ես ճիշտը որ ասեմ, շատ դեմ եմ երեխաների մրցույթներին, քանի որ դա հոգեբանորեն կարող է կոտրել նրանց, քանի որ հաղթում է միայն մեկը եւ մնացածը մնում են բեմի վրա եւ իրենց բոլոր հույսերը խափանվում են։ Եվ դա կարող է, եթե երեխան մի քիչ պատրաստված չլինի, կարող է ամբողջ կյանք դա իրեն հետևի։ Իրինա, ձեր դուստրը մասնակցել է եւ դուք ամենալավը կպատասխանեք։ Նախ եւ առաջ ուզում եմ ասեմ, որ յուրաքանչյուր մրցույթ, երբ որ երեխան մասնակցում է եւ չի հաղթում, կարող է կոտրվել։ Դրա համար շատ կարեւոր է այստեղ ծնողի աշխատանքը եւ ամենակարեւորը պետք է այն երեխաները մասնակցեն, ովքեր պատրաստ են դրա։ Բայց դա չի վերաբերվում մենակ գեղեցկության մրցույթներին, որովհետեւ երբ որ շախմատի մրցույթի են գնում ու հանկարծ չեն հաղթում, նույն արդյունքը կարող է լինել։ Կոնկրետ մեր դեպքում, չգիտեմ, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր երեխային եւ նաեւ մեկին սա տալիս է վստահություն, փորձ, ինչու՞ չէ, նաեւ շատ լավ հիշողություններ հետագա իր ամբողջ կյանքում։ Գիտեք, յուրաքանչյուր մայր պետք է հասկանա, իր երեխան պետք է մասնակցի թե ոչ։ Եվ հետո մանկական մրցույթներին, համենայն դեպս ես մեկի մրցույթն եմ ասում, որ ներկա եմ գտնվել, յուրաքանչյուր երեխայի գլխին հայտնվում էր թակ։ Այնտեղ այդքան շատ ճիշտ ձևով էին կազմակերպում։ Իսկ նաեւ կան մրցույթներ, որտեղ երեխաները նրբագեղություն է կոչվում այդ մրցույթը։ Այսինքն կարելի ասել երեխան եւ նրբագեղությունը։ Այո, իհարկե։ Այսինքն երեխայի նրբագեղությունը այն ինչ որ ինքը ավելի ինչ երևա։ Ավելի գեղեցիկ իրանց շարժումը, կեսվածքը, պահելա ձևը, դերասանական տաղանդը։ Տեսեք, Գոհարիկը ասաց, որ դեմ է, ես ասեմ, ինչպես ֆիզիկապես, ֆիզիկական, այնպես էլ հոգեվոր դաստիարակությամբ պետք է զբաղվել մանկուց, թե երեխան ինչ հակումներ ունեն, ինչ ընդունակություններ։ Ես համամիտ եմ Իրինա հետ, քանի որ բոլոր մրցույթներում, տեսեք, թաքնված տաղանդը, երկի մրցույթները ինչա կատարվում։ Մենակ գեղեցկության առումնա դուրս եկե, 20 տարի Հայաստանում փնովում են Աշոտ Խաչատրյանի կազմակերպած գեղեցկություն, իսկ ամբողջ աշխարհում հեղինակություն ենք։ Ամբողջ աշխարհում ողջունում են, մենք ունենք մեր Վալերիան, ամբողջ Բրազիլիան քնդում էր Վալերիանը, Ճաղարյան։ Մենք ունենք Արեն Վալերիան, որ գեղեցկության մրցույթ փառատոնում դարձավ Միս Հայաստան փոքրիկների, եւ ինքը Հայաստանը ներկայացրեց Բրազիլիայում կայացած Միս Նեյշն աշխարհի մրցույթին ու գրավեց առաջի տեղ։ Կամ էր փոքրիկ Ռոզելը աշխարհի գեղեցկության մրցույթում գրավեց առաջի տեղ։ 2.5 տարեկան մենք ունենք Այդա Պետրոսյան, որը Best Child Model աշխարհում գրավեց առաջի գլխավոր մրցանակը 60 պետությունների մեջ։ Շնորհակալություն, եւ հիմա տաղավար ենք հրավիրում Միս Աշակերտուի գեղեցկության մրցույթի կազմակերպիչ Գարիկ Պետրոսյան։